Ոխ չույն իմ հրաշքներին, ինչպես եք, ես լավ եմ, երեկ եմ տեղադրել տեսանյութը, բայց այսօր արդեն բացում եմ նոր վլոգ, նկարում եմ նոր վլոգ, տանը չէի, նոր եմ եկել, հետևում ունեմ մի մեծ առևտուր, գնացել էի ընդամենը ռուկոլա գնելու, ռուկոլան դարձավ պատմություն ժողովուրդ ջան, այս սիթին ոնց որ խաղատուն լինի, ազնվությամբ եմ ասում, մտնում ես, ու գնաց, գնում ես ազարտի մեջ, ու մոռանում ես, որ դու եկել իր ընդամենը ռուկոլա գնելու, և վերջ, սո, այնքան բան եմ գնել, նորից ու նորից, բայց ասեմ ձեզ, շատ բան չեմ գնել, հիմա որ ցույց տամ, կտեսնեք, բոլորը պետք է կան տան համար, որ միշտ պետք է մարդ իր տան մեջ ունենա, Էլի շատ բաներ կար, որ չեմ գնել, օրինակ մսեղեն ես ասել եմ սիթից չեմ գնում, ինձ դուր չի գալիս, հատկապես այդ հավի, միսը մի քանի անգամ բերել եմ, հենց դրել եմ սառնարան, սառնարանի ինքը ունի, ուրեմ մսի սառեցման հատուկ բաժին ունի, բանջարեղենի ներքևում, որտեղ կարելի միսը պարզապես դնել մսի ռեժիմի վրա, այլ սառցախցիկ չտեղափոխել, հաջորդ օր էլ ինչ հոտ է ընկել, դրա համար այն տեղից չեմ գնում, ասում եմ ավել լավը 500 դրամ ավել լինի, պարմայից լինի, քան ասենք այդ վատ խանութից, չգիտեմ, չէ ինքը լավ խանութ է, բայց մսեղենը իրան հաջողել, այսպես ասեմ, լավ, չերկարացնեմ, ձեզ չհոգնացնեմ, հիմա պտտեմ և սկսեմ ցույց տալ իմ գնումները, սիրելիներս, սկսեմ այն ամեն ինչ, ինչը արդեն, այսպես ամուսինս շտապում էր տեղավորել, ասի սպասիր, նկարելու են, սկսեմ դրանցից, ուրեմն, գնելը մեզպիսի նոր կոնֆետներ, սրանք ինչ-որ նոր բան էին, կարիր կուփովը, ուրեմ մեջը վաֆլի է, շոկոլատով վաֆլի, այսինքն վաֆլի, մի շերտ շոկոլատ և ինքը այսպես շոկոլադապատ, ոնց որ դրաժեները, հետաքրքիր էր, 1 կիլոն 2880 դրամ էր, կար կես կիլանոց փակ տուփով, բայց ասինք փորձենք հետանոր գնենք, սա այսպես, գնել եմ իմ խուրման, այս կտրոնը, դյասեի կիտրոնը, սա իմ խուրման սիրելիներս, որ ես առանց խուրման հիմա սուրջ չեմ խմում, հանել եմ մի դեպ ասեմ, ստուգում եմ, որտեղ շաքար կա, չեմ ուտում, չէ, սրանք նոր չեմ գնել, սրանք իմնեն ես տղասակերել, ես ծիրանի կուտը դրել, սրանք չէ, սա ուրեմն վաղուցվա է, Եսպես, իրենք կարծեն պենքեիք են, պենքեիք են ու շատ համեղ են, ես չեմ կերել, ես նման բաներ ու շատ վաղուց չեմ ուտում, որովհետև ինձ մոտ այրոցք է սկսում, խաչապուրիներ, բոնչիկներ, բուլկիներ, նման բաներ ես շատ արդեն մոտավորապես, ասեմ 15 թվականից երբ վիրահատվել եմ, այդ օրվանից հետո չեմ ուտում, որովհետև ինձ մոտ այրոցք է սկսում, Սախ մեր անանուխով գրանդ կենգի կոնֆետներն են, գնել են լորիկ, մեր հայկական չերին եմ գրնել, հատկապես նայում եմ, որ լինի հայկական, էր շտացիվից մի հատ հանեմ, հա, ինքան անհարմար է շտացիվի վրա, այսպես նկարելը, ահա, ուրեմն, այս լոլիկներն եմ գնել հայկական, 1 կիլոգրամը արժեր 720 դրամ սիրելիներս, խնդրեմ, սա այսպես, գնել եմ բուրգերի հացեր, 3 ամուսինս պարմայից բերեց, 2 հատ էի գնել սրանից, հատը 80 դրամ եմ, ենքան լավ բուրգեր պատրաստեցի տղայիս համար երշիկով, տերևներով աղցանի, ինչ էր ենտեղ, պանիր, կեչուկ, մայոնեզ և այլը, նման բաներով շատ լավ ստացվեց, շատ համով կերավ, հիմա նորից պատվիրել եմ, ամ, կսարքես, 4 հատ գնել եմ ես խմորներից, սառնարանում է 3 հատը, սա պիցայի, արակ պիցայի համար, գիտեք, ձեզ ցույց տվել, սա արդեն, մուկելի տարել է, աչկիս տղասա տարել, սա բրաունի աչկիս, բայց ինչ արժե գինը չգիտեմ, որովհետև հատով էր, ամուսինսը վերցրել, ես կողքը չեմ եղել, գինը չգիտեմ, կնայեմ կասեմ, սա բրաունի է,
Սա էսպես, գնել եմ ծիրան, խոշոր ծիրան եմ գնել, ահա, տեսեք, հլմա, տեսեք ինչ խոշոր են ժողովուրդ, սրա կիլոն արժեր 850 դրամ, գիտեմ հիմա կասես թե դա ջան դու ցնդվել ես, դրսում 400 դրամ է, ես ինչ ես արել, բանն այն էր, որ սիթյում կար 400, չէ 250 դրամով շատ մանր, ասել տատիկիս քարկտիկ, այդ քարկտիկներից չվերցրեցի, որտեղ ոչ ոք չէր ուտելու, դրա համար էլ սա վերցրեցի, ասի գոնե սա հաստատ կուտեն, ահա, սա մի տոպրակը ավարտեցինք, հիմա գնել եմ 3 հատ այս անձեռոցիկներից, արդեն ամուսինս բացեց, գնել եմ մեր շատ սիրելի պանիրը, որ պանիրը, որ գնում ենք, չենք ուտում մինչև վերջ, մնում, չորանում է, թափում ենք, սա միակ պանիրն է, որ մենք մինչև վերջ ուտում ենք առանց թափելու, այս այր գլխավոր մեղավորը, հիմնական մեղավորը, որի համար ես գնացել էի Սիթի, սա իմ բոկոլան է, արժեքը 230 դրամ, ուզում եմ բացել հիմա, ենտեղ, որ մի հատ դիպչեմ կբացվի, գիտեք, չէ խանութում, հիմա այստեղ տանը եկել եմ, ինքը չի բացվում, անշնորհքի մեկն ինչ-որ վել է, վերջի, ահա, սա այդ օգտակար ռուկոլան է, որը ես հենց էսպես լվանում եմ, ու հենց էսպես էլ ուտում եմ, առանց աղցանների, չգիտեմ, այլ ինչ-որ բաների մեջ ավելացնելու, եմ եթե պատրաստում եմ աղցան, անպայման ավելացնում եմ, եթե չեմ պատրաստում, հենց էսպես իրեն ուտում եմ, շատ-շատ համեղ է, մարդ կա ասում է ինձ դուր չի գալիս, ինքը մի քիչ այտենց պերեչնի համ ունի, հա, դրա համար էլ ասենք ամեն մարդու դուր չի գալիս, ուրեմն, սա երկրորդ տուփը, երկու տուփ եմ գնել, որտև շատ արագ է սպառվում, այստեղ գնել եմ կանաչի, ահա, հայկական թարխունն եմ մեր գնել, հիմա տեսեք ինչ է, թարխունը ցախ է, ուղակի տղաս ուզեց, մամ թարխուն կբերես էլի, սա համեմն է, սա ռեհանը, կարմիր ռեհանը, ամենը համով ռեհանն է, թող չասեն իզուր, կանաչ իտալական ռեհան, ամենահամով ռեհանը սա է, եւ էլի ավոկադո, առավոտյան նախաճաշս, որ պատրաստեմ, նախաճաշ, այո, առավոտյան նախաճաշը, որ պատրաստեմ, անպայման ձեզ հետ կկիսվեմ, ես էլ եմ վերցրել ինտերնետից, ասեմ, որ շատ հետաքրքիր պատրաստում էր մի ժամանակ հեղինեն, որ հետևում էի, գիտեք բոլորը թեղին էին, հենց իր բաղադրատոմսով էլ պատրաստել եմ, որտև Հայաստանում ավոկադո չկար և մենք պատրաստման եղանակը չգիտեինք, էլի իր շնորհիվ իմացանք պատրաստել, շնորհակալ ենք իրեն, սա էլ վերջացրեցի սիրելիներս, այստեղ ինչ եմ գնել, հա, այստեղ ամուսինս իրեն համար սուրճ է գնել, լավացայի, այս ինչ է, ռոսան է, կարծեմ մեջում բոված է, միջին բովածության, շատ լավն է, ինքն է խմում, իր այդ մեքենայի համար է գնել, ես չեմ սիրում, ահա, ուրեմն, այս իմ դիետիկ, ուրեմն ծորենի վրա, ծորեն ասեմ, ծորենի վրա զեղչեր էին, 880 դրամից իջել էր 440 դրամ, տեսեք հիմա փորձեմ ձեզ մոտիկից ցույց տալ, ուրեմն այստեղ կա բուրի կարմրավուն, կարմրավուն, ուրեմն բրինձ, քինոա, սագախոտը, և ուրեմն լեոն, լեոնի, վայ, աստվածի, մորացա լեոնը հայրեն, կտավատի սերմեր, և կտավատի սերմեր, այստեղ ունենք դրա մյուսը, բլղուր, կունջուտ, և ուրեմն կանեպի սերմեր, ուտենք դարնանք, չասեմ, ով, ես իդեպ Մոսկվայում շատ էի սիրում կանեպով, բուլկիները, ոնց եմ սիրել այդ բուլկիները, հատկապես կանեպ, բայց վստահ եմ, որ եփվել էին, իրենք արդեն անվտանգ էին,
Gânele mespisi garu lavaș, gare dietic. Lavaș, eto, gânele ieri cu sâmbuc. Tavai meci, im steaki tavai meci, inci vormi banca patrastem, arjeca hazar ieri cu hariuș drame. 1 kg sirelinere sâmbucă, dar Hayastanum tanke. Ha, ev ies cartul meu, vor amusines hanele arten. Anzerocicnere, baiți voci. Aha, ieri tu pe les anzerocicneri, ți-am gândit sirelinere. Aha, ai scanneri mare, tu re hima, asem arjecă, ai sor ce-am lăsat la arjec, nici canen, asel, hima naem. Hântre. Sael, vercina cam. Arjec, sirelinere, stesec, măsăren ce am gândit, tasna ut hazar, harur iară sunt ciorstream, ha? Harur iară sunt ierectream, hântream. Ev unem hakusti gnumner, imadrean kel desțuit scătam, imadane mente, uțesțuit stam. Urem în gândelem tăgai se spisi. Urem șalvar, sporta în șalvar e încă, baiți i harki încă e spis în ceruzum, iruzață michi ciurișeren, balonia năman vorac nercan, plașovca nercan. Tenți mi baneri, ugâr paneri, of, cochere se înținci vor panere nici nu, lentă cecheche nici nu, cichite minget, amreac nereov, șat gherețic șalvar nere, în jamana ca chit modaic, poate țavoc, anca mixe să gătan chir vreaiov, șat mezer, irhakov vreaiov ce schalaseți, irhakov șat mezer, dreha marel ce gâneți, sa gâneți, idep sa pavacan la varje cuneri, sa gânelem, Fandei ce ostinit am gnel, zeh ce veler, te secta sa hazar, in haruriți veți hazar utaurine sundream. Ima asme mam, vreau eu vă vor ieri care baiți harur vați un ciorș ceapne, liren carge vă stah chitem. Vor avea arten ir har vați un ciorș șalvarnere, ies drelem vortam ieh purstaga in bakum haknelu. Drehamarel ghitem. Baiți asme meze, ce ghitem, ima toh, dar ce el porțel. Gânele minți amare spisi plus, tană hacnelu. Nirope, scharnovele nirar. Oho, ce un not. Măcar în zoc neir. Mic, mec, varcan, ima anjate. Aha, uremân. Anjate ți, căpele inirar, pitacnere. Uremân spisi. Gheretic. Bluzem gnel, titernerov, ev, calibrinerov, turșat e cansera spitac nel car, bage spitac ce-am hacnum, dreha morel ce gneți, iar că ies sa hasta tană că hacnem, vor eu vetev, ies espisi tever, târsum ce-am hacnum. E te hacnum, mă pa ampaimam, vrea aici mi banem cărum, ce-am sirum șat tevere bat, ce ghitem, jamanakin episin ce-am ierel, baiți. Հիմա այդպեսին եմ։ Եվ ուրեմն գնել եմ խալատ մայրիկիս համար այնքան լավ էր զեղջվել, որ պարզապես չկարողացա անտարբեր անցնել։ Տեսեք հիմա այսպես դնեմ։ Տեսեք ինչ լավ պուպուսիկ խալատ է գոտիով, ինքը շատ փափուկ որակ ունի։ Հիմա որ ասեմ, թե ինչքան էր զեղջվել, կապշեք սիրելիներս։ Կարող եք գնալ վերցնել ֆանդեից։ Շատ լավն են, տեսեք, գինը եղել է 13,000, զեղջվել էր 4,000, ու 5,000 դրամ, վերցրել եմ էլը, որպիսի վստահ լինեմ, որ մի քիչ էլ ավելի, հիմա մամոս մի քիչ նիհարել է, որպիսի, ասենք, վրան մի քիչ ազատ լինի, էլի, սա էլ էսպես սիրելիներս, Սա էլ իմ այսօրվա գնումները, տարոսը ձեզ, դուք էլ գնեք, դուք էլ առողջացնեք, վայելեք, սիրում եմ ձեզ, բոլորիդ, կմիանամ քիչ ավելի ուշ, գնամ մի փոքր հաց պատրաստեմ մերոնց համար, որ հետո տեսնենք ինչ ենք անում ու ընթերցանություն է լինելու, առայժմ անուշներս, բարի լույս սիրելիներս, երեք ինչպես խոստացել էի, կիսվելու եմ իմ նախաճաշով, Սա ավոկադո է, ես այն արդեն մաքրել եմ, տրորել եմ, ինչ է մեզ հարկավոր, մեզ հարկավոր է լինելու ձիթայուղ, կիտրոն, հալապենյո,
halepo păhpeh, e vuremân espisi cam sovuriacan sef păhpeh, cam e te unec espes haticavur, micicel haticavur păhpeh, e vtana in paiman nerum, ciorațrat lavași chipsic ner. Ciora lavaș espes asa. Hima, avelat nu micic. Vuremân zita iuh, șaut chic. Zithaiuh, ecranit angom, bavakan dzhvar e. Mi kich kitron. Kitron anumenk, vorovhetev gitek avokadon sevanalu hatkutyun uni. Yes, mi kich kitronu shat em sirum. Sa espes, hima korizneri yes kheratsnem. Ընթացքում այսպես վերջերացրինք կորիզները, ունեմ, գիտեք, կիտրոնի քամիչ ունեմ, բայց բավական մեծ է, այսպես մեկ երկու ճաշիկ թալ կիտրոնի համար չեմ ուզում հանեմ բարձր տեղից, մի խոսքով, լավ, այդ մեկը մեզ չի խանգարում, հիմա ավելացնում եմ մի քիչ halepi păhpeh. Եվ հիմա կաղամ սև păhpeh-ը, մեկ-մեկ էդ ղտար ենք ան դժվար ենք ասում păhpeh, păhpeh, ինչի մեջ մի քանի ղկա. Հիմա ես սա էլ աղամ և միանամ ձեզ. Վերց սիրելիներս, և մի ձերքով բնականաբար չեի կարող աղալ, դրա համար էլ այսպես արեցի. Դե, արդեն շարունակությունը դուք գիտեք, խառնում ենք և մեր նախաճաշը պատրաստ է, սրանից լավ նախաճաշ առավոտյան կարծում եմ, չգիտեմ, ինձ համար համենայն դեպս հիմա թեթև սնվելը շատ ավելի ակտուալ է, շատ ավելի ճիշտ է, ասել եմ, որ նույնիսկ սնվել եմ առողջ ծննդակարգով, բայց թողելուց հետո քաշը նորից հետ է վերադառնում, պետք է գտնել պատճառը գիրանալու, ինչն է պատճառը, որ չեք ուտում գիրանում եք, շարժվում եք գիրանում եք, ես ինձ համար դա պարզեցի, արդեն ասել եմ, դեռ չեմ հանձնել անալիզ, բայց վստահ եմ, որ պատճառը ուրեմն ինսուլիններ, հիմա որ հանել եմ ամեն ինչի մեջից քաղցրը, բավական ինձ լավ եմ զգում և քաշս զգում եմ, որ թեկուզ գրամ-գրամ, բայց կորցնում եմ։ Ահա սիրելիներս, հետո կդնեք փոքրիկ էսպես, փոքրիկ կտորներով, ես մեծ-մեծ չեմ կարողանում ուտել, էսպես փոքրիկ լավաշիկների վրա դնում եք, ուտում եք այնքան, ինչքան, որ ձեզ հարկավոր է, չնայած, որ սա մեկ չափաբաժին է համարվում, մեկ ավոկադոն, մեկ չափաբաժին է համարվում, շատ հարուստ է, ուրեմ, կալիով, կալցումով, ասում են, օրը 4 ավոկադո պետք է ուտես, որպեսզի օրգանիզմը իր կալցումի պաշարը բավարարի, այսպես ելն ես, ձեզ էլ մաղթում եմ բարի օր, բարի ուրեմն դիտում, նաև համեղ նախաճաշ, դուք էլ պատրաստեք, դուք էլ նախաճաշեք, սիրում եմ բոլորիտ, բոլորիտ մեկնաբանությունները կարդում եմ ժպիտով, շնորակալ եմ ձեր պարգևած ժպիտների համար սիրելիներս, բոլորիտ անչափ շատ սիրում եմ, կմիանամ քիչ ավելի ուշ։ Ողջույն սիրելիներս, ինչպես եք, ես նոր-նոր ուշքի եմ գալիս, որովհետև հեռացրեցի ատամս, բավական մեծ այսպես ինքը ատամ էր, բայց հեռացրեց շատ հեշտ, շատ արագ, առաջին անգամ չէ այդ բժշկի մոտ, մի քիչ առաջ ցավազրկող եմ խմել, սկսեց լավ ցավել, հա, բայց վստահ եմ, որ սրանով կավարտվի թութութու իր մոտ ինչքան ատամ եմ հեռացրել, այդպես ինչ-որ խնդիրներ չեմ ունեցել, հետագայում արդեն կպայմանավորվեմ, որպեսի սկսենք տեղադրել բացակայող ատամները, հիմա
պատրաստում եմ ընթրիկ երեկոյան, պտտեմ, դեզեկտիսպեմ, ու այնհետև կանջատեմ ու կշարունակենք, տեսնենք հետագայում ինչ ենք անելու միասին։ Ուրեմն, այստեղ ունեմ դդմիկ, պարզապես ատամը շատ էր ցավում, չկարողաց այդ ընթացքում ձեզ միանալ։ Այստեղ ունեմ դդմիկ, արդեն տապակած, տեսնում եք, սթեյքի թավայի մեջ եմ տապակում, այստեղ տապակվում են պղպեղը և ուրեմն մեկ բրոկոլին թեթև, այսպես, պարզապես շատ քիչ աղ և կարմիր պղպեղով են իրեն համեմել, շատ բան չեմ անելու, մի փոքրիկ ենքան որ հա, սա է լինելու, որպեսի փափուկ լինի, ես իհարկե դժվար թե այսօր բրոկոլիները ուտեմ, բայց այստեղ ունեմ մարինացված հավի կրծքամիս, հիմա սա էլ կդնեմ կտապակեմ և ընթացքում կկիսվեմ նաև ձեզ հետ սիրելիներս։ Առայժմ այսքանը, քիչ հետո հենց դնեմ արդեն միսը տապակվելու, կմիանամ ձեզ։ Ահա սիրելիներս, խնդրեմ, տեսեք, հիմա էլ արդեն միսն է տապակվում, ես ուրեմն դիթայուղ չեմ արել ամանի մեկ, բուսայուղ ավելի ճիշտ, այլ ունեմ այսպիսի ուրեմն հարմարանք, որը փչում է, հա, այսպես, ցողի չէ, ես բուսայուղը ուրեմն ցողում եմ մեկ-մեկ, որպեսի շատ այսպես չոր չստացվի, ահա, տեսեք ինչ լավ, կարմրեց, իսկապես շատ սուրալի է լինում, տեսեք ինչ լավ սուրթերը, այսպես, ես շարունակեմ, բրոկլիները հանեցի, պղպեղը հանել եմ, հիմա բրոկլի վրա կանեմ կիտրոն և մի քիչ սխտել, որպեսի համեղ լինի ուտելուց, իսկ սա մարինացրել է, ուրեմն կարմիր պղպեղ, հալեպի պղպեղ, հավի համար նախատեսված համեմունքը, ինք աղ և սոյայի սոս, մի քիչ էլ խմելի սունելի վրացական համենութները, ահը, այսպես սիրելիներս, մեկ հատ էլ տեղադրեմ և կմիանամ քիչ ավելի ուշ անուշներս, երբ որ գեղեցիկ, արդեն ամենվան պատրաստ կլինի, դրեյից սիրում եմ ձեզ, մաղթում եմ արևոր և լուսավոր, որ շնորհակալ եմ արձագանքների համար, այս տեսանյութը որպես միջանկյալ տեսանյութ եմ տեղադրում, կտեղադրեմ անպայման Սինգապուրի մասին, հավանաբար կիրակի օրը կտեղադրեմ, որովհետև չէ, կիրակի չէ, կիրակի մենք մեկնում ենք և ձեզ տանելու եմ ինձ հետ, գնում ենք Աղվերան և ձեզ տանելու եմ ինձ հետ գեղատեսի վայրեր, անպայման ձերքը երևում է, Էրիկյան, կա մարդիկ ասոս սուս մնա, բայց մարդիկ տեսնում են, չէ, ձերքից շողք է, այսպես սիրելիներս, այնպես որ կփորձեմ արագ տեղադրել Սինգապուրի մասին տեսանյութը, հա, կհավաքեմ նկարներով, գեղեցիկ փոքրիկ հոլովակներով, կպատմեմ ձեզ, որպեսի ձեզ հետաքրքիր լինի, դե ինչ, սիրում եմ բոլորիդ, կմիանամ քիչ ավելի ուշ։ Սիրելիներս, մենք ընտրեցինք, վերջացրինք, ես հետո հիշեցի, որ ձեզ հետ պետք է կիսվեի, բայց այդպես այլևս կիսվելու բան էլ չկար, ինչ-որ կար, դուք արդեն տեսակ ընթացքում, հիմա քանի որ շատ քիչ ժամանակ ունեմ, 7 րոպե ունեմ, արագ մի քանի խոսքով պատմեմ Սինգապուրի հետաքրքիր վայրերի մասին, հետո արդեն հաջորդ տեսանյութում կտեղադրեմ նաև նկարներ և հոլովակներ։ Ուրեմն, Սինգապուրը ինքը հսկայական մեծ այգի քաղաք է, կարելի այսպես ասել, որովհետև ամեն շրջան ունի իր այգին, այնտեղ որտեղ մենք էինք կոչվում էր West Coast Park, կարծեմ հարավ արևելք, եթե չեմ սխալվում, և այսպես շարունակ ամեն թաղամաս ուներ իր հսկայական մեծ այգին, ամեն շենք ունի իր 3 խաղահրապարակը, այսինքն փոքրիկների համար, մինչև 10 տարեկան, այնուհետև 10 տարեկաններից բարձր
Եվ ուրեմն մեծ տարիքի մեծահասակների համար կային նաև տաղավարներ, որտեղ հավաքվում էին պապիկները, խաղահրապարակները, սիրելիներս, դուք պետք է տեսնեիք նախ, ամբողջ հատակը փափուկ ծածկույթ էր արված, որպեսզի երեխաները վայր ընկնելուց կամ թեկուզ պապիկները, եթե շոգ է, նրանք այնտեղ իրենց ոտքերը շատ են հանում, կոշիկները շատ են հանում, հողաթափերը հիմնականում չեն հագնում իրենք կոշիկներ, հագնում են կամ քրոքսի հողաթափերը, կամ մատով սլանցի են, վիետնամ կեք ենք ասում, հա, մատով տապճկաներն են հագնում հողաթափերը, բայց լինում է, որ շատ շոգ է լինում, ասենք մարզվում են, այդ ընթացքում հանում են, ուրեմն իրենց այդ հակի, ասելի մեծ պապիկին, իմ դային ոտնամանները, մեծ ասեմ արագ, ուրեմն ամեն երեկո յուրաքանչյուր շենքի բասկետբոլի դահլիճում կայանում է կատանաներով մարզանք, բոլորը իջնում են, հագնում են իրենց սպիտակ ուրեմն շալվարները, իրենց այդ մոկասինները եւ այլն, վերցնում են իրենց կատանաները, իհարկե դրանք մուլաժներ են, իսկական կատանաներ չեն, ունեն ուսուցիչ, որոնց հետ սովորում են պարել, դանդաղ, պարել, մարզվել, հատուկ սպորտային շարժումներ են անում։ Շատ հետաքրքիր ինքը քաղաքը կոլորիտ ունի, բոլոր բակերը, ինչպես ասել եմ, զարդարված են ծաղիկներով էկզոտիկ, բոլոր շենքերի բակերում կան այդ ծաղիկները, պարզապես իրենց համար ծաղկում են, Սինգապուրի տները բարձրահարկ են և շատ մեծ են, քանի որ քաղաքը փոքրիկ է, 710 կիլոմետր քառակուսի, բնակչության թիվը հասնում է 8 միլիոնի, ուրեմն 5 միլիոն իրենց բնակչությունն է և 3 միլիոն կողքից արդեն օտար մարդիկ են։ Սինգապուրի քաղաքացիություն ստանալ անհնար է, սիրելիներս, եթե նույնիսկ դուք այնտեղ ունեցել եք երեխա, ձեր երեխան չի կարող ստանալ Սինգապուրի քաղաքացիություն, որովհետև բնակչությունը շատ խիտ է եւ իրենք չեն տալիս ուրեմն քաղաքացիություն, միմիայն տալիս են բնակության վայրի հաստատում, վիդնաժիտելստվա, դա էլ ուրեմն միայն այն դեպքում, եթե դուք ունեք տարիների վաստակ այդ երկրում, այսինքն ապրել եք մոտավորապես 5 տարի կամ 6 տարի, արել եք այդ երկրի համար որևէ արժեքավոր աշխատանք, դուք կարող եք այնտեղ ստանալ ժամանակավոր կացության փաստաթուղթ, բայց ոչ քաղաքացիության, սիրելիներս։ Ուրեմն Սինգապուրում կա հսկայական մեծ գազանանոց, որը բաղկացած է 3 մասից, հիմնական գազանանոցը, թռչունների այգին, Bird Parks, իրանք այդպես են ասում, եւ ուրեմն Night Safari, գիշերային սաֆարի, որտեղ դուք մարդիկ բաց մեքենաներով շրջում են եւ տեսնում են կենթանիներին իրենց վայրի բնության մեջ առանց որևէ կապանքների, այնտեղ աբուրիգենները ուրեմն ներկայացումներ են պատրաստում, համերգներ, որին դուք կարող եք ուրեմն ներկա լինել։ Գազանանոցը ոտքով շրջել անհնար է, կամ փոքրիկ բաց, շատ փոքրիկ չէ, բաց ուրեմն ավտոբուսներ, կենթանիների ուրեմն պատկերներով ներկված, այդ օրինակ զեբրայի կամ ընձուխտի այսպես նախշերով դուք շրջում եք տեղից տեղ, կա հսկայական մեծ մեծ ուրեմն ջրային այո պարկ, որտեղ երեխաները ազատ անվճար, բոլոր կարուսելները, բոլոր խաղահրապարակները անվճար են, սիրելիներս։ Սինգապուրում է գտնվում աշխարհի ամենամեծ մոլը, որը կոչվում է Vivo, Vivo-ն հարկավոր է մոտավորապես 1 շաբաթ, որպեսզի դուք կարողանաք շրջեք Vivo-ում ամբողջությամբ այն տեսնելու համար, եւ Vivo-ի գլխին կա բաց ավազան, որտեղ դուք ձեր երեխաները եւ դուք կարող եք լողալ, ես ձեզ ցույց կտամ այդ նկարները, եւ ունի մեծ հսկայական խաղահրապարակ, ասեմ որ բոլոր Սինգապուրի ուրեմն մետրոները, որոնք կոչվում են MRT, ոչ թե մետրո, այլ MRT են կոչվում, ամենաապահովն են, գալիս կանգնում է գնացքը, գնացքի մինչև դռները բացվելը, դռների դիմաց
ca apakepat, espes pakdrner, voronk, batsfum în miaina în jamana, gerb gnați ca ambuchciovin, gangnele, batsfum escăzbiți aizdrnere, aiz apakepat drnere, ies de strang țuțcătam. Hetanor gnați drnere, în ev amena în cam ișeț nume vor, na exer vot cheritag, vor o fete vainteh ca arang. Unen hăscaiacan meț, uremân batanice schisat, busabanacan aigi unen, șat meț sirelineres, amenț achi hamar cair arahete, orhidneri arahet, pananit zahicneri arahet, chikite mincerinci exotic zahicneri arahet. Եվ ուրեմն լճի վրա, այնտեղ կա արեստական լիճ, որի վրա կա մեծ հսկայական հայրեն, ինչպես ասեմ, ռակուշկա, մեծ հսկայական սենց ծովախեցու նման, ուրեմն բեմահարթակ է, որի վրա դրված է դաշնամուր, ծաղկում են այդ ջրային ջրաշուշանները, կա այդտեղ այսպես սարահարթ է, հա, մի քիչ լանջ կա, այդտեղ մարդիկ գալիս են, նստում են, ուտում են, խմում են, խաղում են, քիչ վերև Շոպենի արձանն է իր սիրուհու հետ, դաշնամուր նվագելուց նոտաները այսպես թափված, դրախտ է սիրելիներս, դրախտ, մենք հայտնվել էինք դրախտում, և միայն վերադառնալուց հետո ես հիշում եմ, ես ինչպես լացելով գնացի և ինչպես լացելով հետ էի գալիս, գալիս էի մի իրականություն, որտեղ չկար ժպիտ, որտեղ միայն թախից էր, երբ մենք եկանք Սինգապուրից, բնականաբար մեկ տարում արդեն մի քիչ վերա այսպես արտաքինդ փոխվում է, դու սկսում ես հագնվել գունավոր, հա, սպորտային կոշիկներ եւ այլն, խենթու խելար հագու կապ, ու գալիս ես էստեղ, տեսնում ես բոլորը սև, դու տարբերվում ես եւ դու նորից անցնում ես քո հայկական կենցաղին։ Իհարկե լինել հայ չի նշանակում լինել հետամնաց, լինել հայ նշանակում դա առաքելությունը, ես ասել եմ, դա ինձ համար պատիվ է Աստծուց, շնոր է ինձ համար Աստծուց ծնվել այս ազգին, ունենալ այս ազգությունը, եւ ես երբեք չեմ մոռանում Աստծուն խնդրել, որ իմ հաջորդ վերակերպման ժամանակ ես եւս ծնվեմ հայ եւ ծնվեմ հենց այդ նույն ընտանիքում, սիրելիներս։ Այնպես որ այսօր երևի թե այսքանը, որպեսզի չչարաշահեմ նաև ձեր համբերությունը, էլի շատ հետաքրքիր բաներ ես ձեզ կպատմեմ արդեն տեսահոլովակների եւ նկարների ուղեկցությամբ։ Առայժմ այսքանը, սա կտեղադրեմ, հետո արդեն ինձ թվում է արդեն այս մի քանի ժամանակահատվածում, կարծում եմ, եթե ոչ ամեն օր, ապա գոնը օրը մեջ կլինեն անպայման տեսանյութեր։ Ես էլ ձեզ մաղթում եմ արևոտ, լուսավոր, գեղեցիկ, ծիծաղկոտ, ժպտուն օրեր, թող Աստված լինի ձեր բոլորի կողքին, սիրելիներ, զգաք նրա ներկայությունը, լինեք երջանիկ, երբեք չտխրեք, ձեր աչքերը երբեք, երբեք չտխրեն, ժպտացեք, ապրեք, պայքարեք։ Ես էլ ձեզ ասում եմ, ձեզ հետ էր Սեդան, մնացեք Աստծով, ձեզ հետ էր Սեդան, սիրով, խառնեցի իրար, սիրում եմ բոլորիդ։